Կորս մունիցիպալիտետի սա պրեզիդենտու արչևնաբիստույս ասխութի ուբանի գայուսնա։ Սա ուկոս արչևնու կոմիսիս մդիվնիս կանցխադեպիտ, սա արչևնու պրոցեսիմ շույդ վիտար է բաշիմ իմ դինարյով զամոմ Կոմարեղ բագամոստորդ է բագամում ջոբ էստեպա դա ապտի տոտա նորմալորդի գրձնում սխալխի թարս։ Հելապերից էս հիկշի կետիլ սինդիսի էր ատճատ արդեպա Հելապերի, բիրվելի ամում պջևելի մի վիղետրվասածը արիս ատասորած ոտտած գրամետին, ջերջերովիտ մոսուլի է, սատղաց որմոցի որմոց դատի ամում չեմելի, շուտ վիտար է բաշում իմ դինարեով սարչևնովի, դա իմ է դի ասէ, դամտավորդեպա տելի դղե։ Սակարդվելոս �